Եղբայրներ եւ քույրեր, այսօր մենք շատ հարցեր ունենք, բայց արդյոք մեր կողմից բարոյական բան է լռել այն մասին, թե ինչու է նստացել Պարոն Հարիկյանին։ Ես եկել եմ խոսելու դրա մասին եւ պետք է խոսեմ։ Այսօրվա համերգը ես նվիրում եմ Պարոն Հարիկյանին։ Նույնիսկ ընդուղքը տարօրինակ մի երգ է, այս որ փակված է վանդակում, դա արդեն երգ չէ, որքան չերկված երգեր կամ փակվանդակներում, որքան երգեր, որոնք երբեք չեն լսվելու։ Երբ երգը դառնում է վախեցած գազան, ու փակված վանդակում ճաղերին է զարկվում, երգը դառնում է վիրավոր լուսան, երգը թռիչքի է պատրաստվում, երգը լռում է ու քնած ձևանում։ Նույնիսկ ընձուղտը տարօրինակ մի երգ է, բայց որ փակված է վանդակում, դա արդեն երգ չէ, որքան չերկված երգերը կամ փակվանդակներում, որքան երգեր, որոնք երբեք չեն լսվելու։ Երբ երգը դառնում է վախեցած գազան, ու փակված վանդակում ճաղերին է զարկվում, երգը դառնում է վիրավոր լուսան, երգը թռիչքի է պատրաստվում, երգը լռում է ու քնած ձևանում։ Գալիս է պահը, նա պայթում է պայթում, գիշերը հանգիստ քնած էր գետածին, եւ անշարժ էր նրա հաստ մարմինը, խելագար ամբոխի դժվար ծաղրացում, արյուծը նախքին մրապում էր եւ միայն գայլն էր անհանգիստ վանդակում, գայլը ոռնում էր, անընդհատ ոռնում, նրան միս տվեցին, բայց նա միսը չվեցրեց, նրան միս շպրտեցին, բայց նա չլռեց, գայլը հիշել էր տափաստան իրարձան ու խենթացել էր, գայլը միայնակ եւ լսվեց կրակոց ու ոռնոցը լռեց, եւ լուսին իր արծաթն իր երգչին նվիրեց, լուսնի արծաթում կարմիր արյան լճակ մեռնում էր վանդակում, գայլը միայնակ, գայլը մեռնում էր, ժպիտը դեմքին հիմա նա ազատ է, ու վազում էր կրկին, աչքին երևում էր, տափաստան իր արծաթ կողքից վազում էր, մոխրագույն գայլուհին, երբ երգը դառնում է վախեցած գազան, ու փակված վանդակում ճաղերին է զարկվում, երգը դառնում է վիրավոր լուսան, երգը թռիչքի է պատրաստվում, նույնիսկ ընձուղտը տարօրինակ մի երգ է, բայց որ փակված է վանդակում, դա արդեն երգ չէ, որքան չերկված երգերը կամ փակվանդակներում, որքան երգեր, որոնք երբեք չեն լսվելու։